Պարոն Գրիգորյան, այս քանի օրերին դիվերսանտների դատն է ընթանում, ինչպես կգնահատեք այդ գործընթացը։ Ես մի անգամ ասել եմ նատրաստեմ, դիվերսանտներին դիպրոնի գնդակար էին, որ դատել չլեն։ Այդպես մարդկանց ան դատաստան, եթե անչափաս երեք են սպանում, սանման են խախտում, ինչ դատ դատաստան, աստված գիտի դատաստանն են նրանք։ Դրանց էլ գնդակար էին, չբռնեին։ Եթե գնդակահարեին միջազգային կառույցները մեզ կքննադատեին։ Բռնելու շատ էին իմանում։ Ունենցանին համեր երեխա սպանելուց միջազգային կառույցները քիչ են բանանում բաց։ Բան չափած երեխի սպանող կին սպանելուց քիչ են բանանում։ Բան գեներալ ասում են դու գերիներին լավ եք վերաբերվել։ Այո, այո, որտեղ զինվորական օրենքները ամեն ինչ էլ, բա մարդը ինչի՞ մարա, տարբերությունը մեր ուժեղությունը դրա մեջ է։ Դուք պահել եք, գերի ունեցել եք։ Այո, քիչ եմ պահել, այն հարավորն է։ Ինչ որ Սիմոն անունով։ Էդի տանն եմ պահել, այն մեջ։ Ինչ տանն է։ Քայ տարեք պահել։ 4 Հետո ազատ եք արձակել։ 2 տարի Մարտակերտ, 2 տարի Բերեմ Հայաստան։ Հետո հաղորդել եմ գնացել։ Ուղեկցել եք խաչով։ Բերեմ տարին հազարեն իրանց։ Որտեղ մեր ուներ, քուր ուներ, նշանածուներ։ Բայց իրեն դեր ուզում գնալ իրանց տուն, ասա թողեցին։ Բայց քանի տարեք, ասում են 15-16 տարեկան էր, հա։ Չէ։ Իսպես նազեր, Փարաբաց ես, հա, 15 տարեկան։ Էդի Սիմոնը։ Հա։ Ես Փարաբաց հատուկ ջոկատների բանից էր։ Լավ է։ Սա միջև երեն բնը, ես իմ ինչքան դժվարություն ունեմ։ Իսկ ինչու է կանը Սիմոն դրե, դուք եք դրե, թե։ Հա, Սիմոյան Սիմոն, բով դի դրե, ոչի մասի Ալիև յան Ալիև։ Պան գեներալ, Ղարաբաղի հարցը հետ կապված, ինչ եք մտածում, այս բանակցությունները, Ադրբեջանի իրենն է պնդում մենք մերը։ Ես չեմ մտածում, ես 25 տարի առաջ գործեր եմ, գործը փակել եմ, թե ով մտավորիչներ են, մտածում եմ, դու մտածում եմ։ Ես գործն ավարտել եմ Ղարաբաղի վաղուց։ Ոչ մի կտոր հող։ Դե եթե փոխանակման խնդիր ունի, մենք էլ շատ հողեր ունենք իրանց ձեռքը, հետո կարելի է մտածել, արդեն դա իմ գործը չի, դիվանագետների, քաղաքական գործիչների խնդիրներ կա, մենք էլ հազարավոր հեկտարներ, տարածներ ունենք այսօր ադրբեջանցի ձեռքներ չի որ, չաշված միլիոնավոր հեկտարներ էլ Թուրքիայի ձեռքը։ Պարոն գեներալ, այս շարժումներին այս ներքաղաքական այդ երիակի հավնրավակներ հետևում եք, որտեղ սահմանին իրենք վնասում են, չէ՞ այդ շարժումներով ներքին այդ որ խառնում են իրար, թե՞ չէ։ Մեկն էլի մեզ հետևի, ես ինչ գործ ունեմ նրանց հետևում, հետևողը մարդկանց գործն ուրիշ է։ Կատուն է, ոնց եք վերաբերվում, ոնց եք վերաբերվում, սահմանների վրա ազդում են այդ շարժումները։ Ոնց կարողա ձեր տանը կռիվլի ու կամ մանախորժությունլի ու չազդի ձեր վրա, քո վրա, ասենք պապատ, մամատ կռվեն իրար հետ, քո վրա չազդի, կլի տենց։ Գագիկ Ծառուկյան ուզում է նախագահ դառնա իշխանապողը, մեղավորն ինքն է, չէ՞ պարոն գեներալ։ Բաղդադ էլ խորմա գա, թե թա ինչ ուզում է դառնա, իրա խնդիրն է, ուզում է, շատ մարդա շատ բան ուզում։ Բայց իրենք քննադատում են իշխանություններ, որ լավը չեն, արտագաղթի պատճառ են դարձել, սոցիալական խնդիրներ։ Եթե իշխանությունները իրանք Գագիկ Ծառուկյան Սախյանքի իշխանությունն է, այդ ողորմանից է լավ արդեն անիշխանություն։ 10 տարի Ռուբերտ Քոչանի վաղ, քոչնա դրանից առաջ է։